Քանաքեռ ավանը Երևանին կապող ճանապարհի կամուրջն է։ Ինչպես տեսնում եք, այն անմխիթար վիճակում է։ Բետոնե շերտը քայքայված, մետաղյա հատվածները վնասված, իսկ մեքենայով անցնելը պարզապես վտանգավոր է։ Բնակիչները խնդրի լուծման ժամանակավոր տարբերակներ են գտնում՝ երկաթյա թիթեղներ և քարեր դնելով՝ կանխելու համար փլուզումը։ Դեպի կամուրջ տանող ճանապարհի մի մասը բնակիչներն ասֆալտապատել են իրենց նախաձեռնությամբ ու փողերով, հետո ասֆալտին փոխարինելու են գալիս գրունտն ու քարերը։ Ճանապարհի մի հատվածի համար էլ բնակիչներն այսպիսի լուծում են գտել։ Մենք ենք բերել, լցրել, որ բան չանի։ Այ էս հատվածը, ասել եմ, գոնե ստեղից են որ վերջրա մի մեքենա բերել ենք, շին աղբ ենք լցրել, քանդած, վրան էլ լցրել ենք, որ կարողանանք այդ մեծ փոսերը ծածկենք, որ այդ մեքենաները էս անմխիթար տեղով գնան։ Նոր Հաճըն համայնքի Քանաքեռավան բնակավայրի Զովունի այգեգործական թաղամասի բնակիչների կողմից լիազորված անձ Գոհար Մանուկյանը պատմում է՝ ճանապարհի խնդիրն ավելի սրվեց, երբ հիմնանորոգման համար փակվեց գյուղից դեպի Թբիլիսյան խճուղի տանող ճանապարհը։ Միահամուռ ուժերով, բնակիչներով կատարեցինք մասնակի աշխատանքներ, որը մի փոքր բարելավեր ճանապարհի վիճակը, մինչև որ հիմա ունենք այս, ինչ որ ունենք։